Ողջույն բոլորին, ես Արսենն եմ եւ ձեզ հետ է Էկոգոն համակարգչային խանութ սրահը։ Այսօր խոսելու ենք մի շատ յուրահատուկ եւ անկրկնելի պարզապես մի դետալի մասին, որը մայրական սալիկի ցեղատեսակին է համապատասխանում պարզապես իր տեսակով եւ տիպով, այն ուղղակի շլացնում է բոլորին։ Խոսքը գնում է Asus Maximus 9 Extreme մայրական սալիկի մասին, որի այսօր ցուցադրումը հենց կունենանք եւ կտեսնենք թե արդյոք ինչ է իրենից ներկայացնում այս հրաշք դետալը։ Եւ այսպես սկզբի համար նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ իմ տեսած մայրական սալիկների միջից սա ամենածանր Եվ ինչու է ցանր, քանի որ այն ունի բավականին շատ աքսեսուարներ իր համար նախատեսված, ովքեր հասկացան թե որ մայրական սալիկն է այս պայն իմ ձեռքին գտնվում, արդեն կարող եք գրել ձեր դրական կոմենտերը, դնել լայքերը, արդեն գիտեք թե ինչ է մեզ սպասում այսօր, իսկ ովքեր չգիտեն, ես ավելի եսպես երկար եւ եսպես բովանդակալից կփորձեմ բացատրել ինչ է իրենց ներկայացնում այս դետալը։ Բանը նրանում է, որ Asus-ը բավականին երկար ժամանակ չէր թողարկի այնպիսի մայրական սալիկներ, որոնց առանձնատուկ իրոք արժեր ուշադրություն դարձնել։ Իսկ այս մայրական սալիկին ուղղակի անհնար է ուշադրություն չդարձնել։ Ինչն է նրա յուրահատկությունը։ Մինչ անցնել է հենց ինքնին unboxing-ին, որը որ կբացի բոլոր գաղտնիքները այս մայրական սալիկի մասին, տեսնենք թե ինչ կա ընդհանրապես պատկերված մարքեթինգային լուծումներից մեր մայրական սալիկի տուփի վրա։ Առաջի հենց սկզբնական հատվածը միանգամից տեսնում ենք մոդելը, մի փոքր դրանից ներքև տեսնում ենք արդեն համապատասխանելիության պրոցեսորների լոգոները, i7, i5, բնականաբար 7-րդ եւ 6-րդ սերնդի պրոցեսորների մասն է խոսքը գնում, քանի որ այն ունի Z270 chipset-ը եւ 1151 socket։ Դրանց մի փոքր աճ արդեն տեսնում ենք SLI Nvidia այսպես լոգոն, որը որ վկայում է, որ մայրական սալիկը կարող է աշխատել SLI կապվածքով, ինչպես նաեւ AMD Crossfire կապվածքով։ Սալիկը, ինչպես եւ բոլոր վերջին սերնդի Asus մայրական սալիկները, ունի Aura Sync տեխնոլոգիան, որը որ սինխրոնացնում է ողջ RGB համակարգը ձեր համակարգչի մայրական սալիկի տեսակարդի, ինչ որ կա ձեր համակարգչի մեջ RGB-ով, այդ ամենը սինխրոնացվում է այս տեխնոլոգիայի միջոցով։ Ինչպես նաև եկեք առանձնատու ուշադրություն դարձնենք այս վերջին լոգոին, որը որ վիշապի տեսքով է, եւ ես կասեմ, թե որ բրենդի լոգոն է սա, Beats Power բրենդի լոգոն է։ Ովքեր չգիտեն, ասեմ, որ Beats Power բրենդը արտադրում է բացառապես հեղուկ հովացման աքսեսուարներ, այսինքն water blocker, պոմպեր եւ fitting-ներ, մի խոսքով ամեն ինչ կապված water cooling-ի հետ, այսինքն liquid cooling-ի հետ, եւ արդեն որոշ ակնարկներ արդեն կարծում եմ տվեց այս լոգոն մեզ, եւ մենք գիտենք, թե ինչ պետք է ակնկալենք ներսում։ Կապած յետևի կողմի ինֆորմացիայի հետ ես կարծեմ ցույց չեմ տա, քանի որ եթե ցույց տամ, դուք արդեն կհասկանաք ինչ էր այս ամենը նշանակում, եւ պարզապես թող անակնկալ բացենք unboxing-ը, կանենք, տեսնենք, թե ինչ ունի մայրական սալիկ առասարակ իր հետ, եւ արդեն կհասկանանք, թե ինչ է իրենց ներկայացնում ընդհանրապես Maximus 9 Extreme մայրական սալիկը։ Կարծես այսքանը, չչարաշահեմ ձեր համբերությունը, անցնենք unboxing-ին։ Գնացինք։ Դե ինչ տուփը այսպիսի գաբարիտներ, այսպիսի չափսեր ունի, ինչպես արդեն նկատում եք, անգամ միանգամից շլացնում է հենց տուփի բացման ձևը, այ ուղղակի պատկերացեք այսպես եւ վերջ, այն ուղղակի մնում է, այսպես թագավորական կերպով է բացվում տուփը։ Ես այսպես կշրջեմ, որպեսզի ավելի ամեն ինչ ավելի պարզ լինի ձեզ։ Հենց առաջի սկզբնական հատվածում միանգամից տեսնում ենք պաշտպանիչ շերտը, որի տակ հենց գտնվում է մեր մայրական սալիկը։ Հանելով պաշտպանիչ շերտը, տեսնում ենք այսպես մայրական սալիկը, այսպիսի հրաշագեղ, նրանք անադառնանք իհարկե մի փոքր ուշ, այս պահին տեսնենք, թե ինչ աքսեսուարներ ունի այս հրաշք դետալը։ Հանում ենք տուփը, երկրորդ տուփը, որը որ աքսեսուարներն է պարունակում, ինչ ենք մենք տեսնում այս տուփի մեջ։ Միանգամից հենց աչքի է ընկնում իհարկե թղթաբանությունը, ինչպես նաև պտուտակային համակարգը, որը ես իհարկե կբացատրեմ, ինչ է, ինչի համար է նախատեսված։ Այս փոքրիկ գեղեցիկ տուփի մեջ, որի վրա հենց կա լոգոն Asus ROG ցեղատեսակի, կա մի այսպիսի flash drive, այսինքն flash-կա, այսպես կոչված, որի վրա հենց գտնվում են driver-ները մեր մայրական սալիկի։ Անցնում ենք առաջ։ Տեսնում ենք գեղեցիկ ROG այսպիսի մի հրաշագեղ պարզապես sticker, քեսի մալուխների միացման կցոն, այսպիսի, որը հեշտացնում է գործընթացը։ Տեսնում ենք թերմոտվիչներ, որոնց շնորհիվ կարող ենք իմանալ, թե մեր մայրական սալիկի որ հատվածում ինչ ջերմաստիճան կա։ Իհարկե Aura RGB համակարգի համար այսպիսի մի կցոն, որը միջոցով կարող ենք մենք միացնել մայրական սալիկին LED split-ը, RGB LED split-ը, եւ արդեն սինխրոնացնել համակարգը։ Տեսնում ենք հետարքիր աքսեսուար, որը սեղանի վրա բաժակ է դնելու տակդիր է, այսինքն նույնիսկ
ձեր սեղանի վրա կարող եք այսպես տեղադրել այս հետարքիր աքսեսուարը, տեղադրել նաև բաժակ եւ ամեն ինչ այսպես կապված աքսեսուարների հետ ձեզ մոտ կլինի ռոկ։ Հետարքիր եւ օգտակար իհարկե աքսեսուարը։ Տեսնում եք սթիկերներ այսպեսի գեղեցիկ ռոկ նշանով։ Նշեմ, որ մայրական սալիկի դրա ունի հենց Wi-Fi մոդուլ, արդեն գործարանային, եւ հենց դրա համար նախատեսված են հետեւյալ ընդունիչները, որոնք եւ կապով են Wi-Fi կապը ձեր համակարգչի։ Տեսնում ենք Fan Hub, որի վրա կարող ենք տեղադրել մինչեւ 4 հովացուցիչ, այսինքն հավելյալ 4 հովացուցիչ։ Իսկ նաեւ ուզում նշել, որ մայրական սալիկի վրա բավականին շատ Fan միացման հատվածներ կան, բնիկները պարզապես շատ են եւ նույնիսկ այդքան բավականին մեծ քանակությամբ լինելով, Asus-ը նորից հավելյալ առաջարկում է եւս Fan Hub այսպիսի գեղեցիկ, որն էլ միանում է բնականաբար Molex-ային հոսանքի միջոցով։ Այս կողմում տեսնում ենք արդեն two-way SLI coaxed bridge, SLI կապվածքի համար երկու տեսակարդի համար նախատեսված։ Տեսնում ենք հատուկ հարմարանք, որի օգտությամբ մենք ավելի հեշտ կարող ենք տեղադրել պրոցեսորը մեր մայրական սալիկի սոկետի մեջ, ինչպես նաև եւս երկու զույգ SATA լարեր։ Դե ինչ առանձնացանք ամենահետաքրքիր մասին, այժմ ես կասեմ, թե ինչ է այս ամենը իրենից ներկայացնում։ Ինչպես եւ նշել էի, մեր մայրական սալիկի կոմպլեկտի մեջ գտնվում է Beats Power աշխարհահռչակ բրենդի պրոցեսորը, ինչպես նաև պրոցեսորի ծնուցման շղթայի համար նախատեսված հեղուկ հովացման այսպիսի մի բլոկ, որը գործարանային գալիս է մեր մայրական սալիկի հետ։ Հիշեցնում եմ, նորից եմ ուզում նշել, որ բլոկը պատրաստված է հենց Beats Power բրենդի կողմից, ինչպես այստեղ կարող եք նկատել Beats Power լոգոները։ Այս երկու անցքերը, որոնք եսպես քանդելով մենք կարող ենք տեսնել, նախատեսված են հեղուկի մուտքի եւ ելքի համար, ինչպես եւ կատարվում է այսպես հովացման պրոցեսը։ Նշեմ, որ այս հատվածը մեր հեղուկ հովացման բլոկի ամբողջովին RGB այսպես LED համակարգ ունի, որը եւ կծվում է միանգամից մայրական սալիկին իր համապատասխանաբար այսպիսի մի լարերի միջոցով։ Այս հատվածը, որը որ շփվում է հենց կոնկրետ տակացող դետալների հետ, այսինքն պրոցեսորի ծնուցման շղթայի, ինչպես նաև հենց կոնկրետ պրոցեսորի հետ, ամբողջովին պղնձից են եւ նիկելապատ են։ Իսկ նիկելապատ են նրա համար, որպեսզի մենք կարողանանք նաեւ այս հեղուկ հովացման բլոկը տեղադրել նաեւ հեղուկ մետաղի միջոցով, այսինքն ոչ տերմոմազոկի, այլ հեղուկ մետաղի միջոցով։ Դա շատ կարևոր եւ հետաքրքիր feature է, կարծում եմ։ Սա կարծում եմ դուք նույնպես ինձ հետ համաձայն կլինեք, որ շատ օրիգինալ մի accessoire է, որը որ ոչ ոք չէր սպասում, որ Asus-ը որևէ օր այսպես մի հետաքրքիր accessoire կտեղադրի իր մայրական սալիկների կոմպլեկտի մեջ, այն էլ Beats Power brand-ի։ Ես իհարկե շտապում եմ տեսնել նրան արդեն կոմպլեկտավորման մեջ, արդեն պատրաստի համակարգի մեջ եւ վայելել իր գեղեցկությունը բարձապես։ Վստահ եմ, որ այն ուղղակի ֆանտաստիկ գեղեցիկ է լինելու։ Իսկ երկրորդ փոքրիկ տուփի մեջ մենք արդեն տեսնում ենք հատուկ ջերմափոխադրիչ, նորից նախատեսված, ուշադրություն, նախատեսված M.2 SSD-ի համար առաջին անգամ այսպես մայրական սալիկների միջից Asus-ը կարողացել է թողարկել ջերմափոխադրիչ նախատեսված M.2 SSD-ի համար։ Այն էլ միանգամից կծվում է իդեպասեմ մեր ջերմափոխադրիչին հեղուկ հովացման, այսպես գեղեցիկորեն հպվում են եւ հովացման համակարգը, երբ արդեն լիկվիդային տեղի է ունենում, միանգամից համապատասխանաբար արդեն հովացվում է այս ջերմափոխադրիչը, իսկ այն էլ իր հերթին արդեն սառը իր այսպես ջերմաստիճանը փոխանցում է M.2 մեր SSD-ին եւ իր հերթին արդեն հովացնում։ Մի խոսքով, սա պարզապես հիանալի է, այս չգիտեմ ինչ խոսքեր գտնել նույնիսկ այս կոմպլեկտավորման համար, ես սուղակի հիացած եմ։ Դե ինչ կապած հետաքրքիր անակնկալների հետ Asus-ի կողմից, կարծես թե այսքանը։ Ես շտապում եմ տեսնել այս համակարգը արդեն պատրաստի հավաքված հեղուկ հովացման այսպես համակարգչի մեջ եւ չգիտեմ ինչու վստահ եմ, որ այն ուղղակի հրաշալի այսպեսի տեսք է ունենալու։ Այսքան, այսպես անադառնանք մայրական սալիկին, տեսնենք թե ինչ յուրահատուկ այսպես feature-ներ կամ կոնկրետ արդեն մայրական սալիկի վրա։
Նախ եւ առաջ նշեմ, որ սա ամենանոր եւ ամենակատարելագործված մայրական սալիկն է Asus brand-ի ROG ցեղատեսակի։ Սալիկի չափերը համապատասխանում են Extended ATX ստանդարտին։ Էնպես որ գնելով այս մայրական սալիկը, համոզված եք, որ ձեր քեյսը նախատեսած է EATX ստանդարտով մայրական սալիկների տեղադրման համար։ Հաշվի չառնելով այս առելի չափերը, ուզում եմ նշել, որ մայրական սալիկի ողջ մակերևույթը պատված է տեխնոլոգիապես հագեցած եւ բարձրորակ դետալներով։ Սալիկը ունի 1151 սոկետը, իսկ դա նշանակում է, որ սալիկը իր վրա կարող է կրել ինչպես 7-րդ, այդպես էլ 6-րդ սերնդի բոլոր Intel պրոցեսորները։ Սալիկը իր վրա կրում է 3X16 PCI Express մուտքեր, բայց միշտ ապեք ուրախանալ, որ կարող եք տեղադրել 3 տեսակարդ SLI կապվածքով, քանի որ ինչպես գիտենք բոլորս, 10-րդ սերնդի բոլոր տեսակարդները կարողանում են SLI կապվածք ունենալ միայն 2 տեսակարդով։ Էնպես որ 3-րդ մուտքը արդեն կարող եք օգտագործել որևէ մուլտիմեդիա նպատակներով։ Որպես աուդիո կոդեկ, այստեղ հանդես է գալիս Supreme FX S1220 կոդեկը, որ ունի մինչև 118 դեցիբել աուդիո դիապազոն։ Իսկ արջևի մուտքերի համար աշխատում է RC4580 ուժեղարարը, որը պարզապես իդեալական փոխանցում է ձայնային ազդանշանը առանց որևէ որակային կորստի։ Այնպես որ ձայնը այստեղ պարզապես ֆանտաստիկ է, նույնիսկ ավելալ աուդիո քարտեր հարկավոր չեն այս մայրական սալիկի համար։ Սալիկի վրա արկայն աննկարագրել է շատ հովացուցիչների մուտքեր, բայց եթե նույնիսկ այս քանակությունը ձեզ բավարար չլինի, դուք կարող եք օգտագործել վերնշված ֆան հաբը, որը գտնվում է կոմպլեկտում։ SATA մուտքերը այստեղ 8 են, ինչպես նաև 2 MQ2 մուտքեր։ Օպերատիվ հիշողության սլոթերը այստեղ 4 են, որոնք կարող են մաքսիմալ աշխատել 64 GB հիշողություն, որոնք էլ կաշխատեն մինչև 4133 MHz հաճախականությամբ։ Սալիկի աջ վերևի անկյունում տեղակայված են շատ հարմարավետ եւ օգտակար կոճակներ, որոնցից են MemOK-ը, Safe Booster-ը եւ այլն։ Ինչպես նաեւ postcode-ային էկրանը, որը մեզ postcode-երի միջոցով կհուշի, թե ինչ խնդիր ունի մեր մայրական սալիկը տվյալ պահին։ Chipset-ը համապատասխանում է Z270 ցեղատեսակին, որը բավականին հագեցած է եւ յետևի կողմում մենք տեսնում ենք BIOS-ի թարմացման եւ գործարանային կարգավորումները վերադարձնող կոճակները, Wi-Fi ընդունիչների մուտքերը, HDMI, DisplayPort, USB 3.1 Type-C, USB 3.1 Type-A, 6 ստանդարտ USB 3.0 մուտքեր, Ethernet LAN մուտք, ինչպես նաև 5 բազմուղի աուդիո մուտքեր, ինչպես նաև առկա է օպտիկական SPDIF աուդիո ելք։ Որպես յետևի մուտքերի վահանակ, այս մոդելում ընդհանրապես այդպիսի գաղափար գոյություն չունի, քանի որ յետևի մուտքերի վահանակը արդեն գործարանային հպված է մեր մայրական սալիկին, որը սալիկին տալիս է ամրություն, ինչպես նաև ավելորդ էլեկտրոազդանշանների շտկում։ Յուրահատկություններից է նաև այն փաստը, որ 24 պին սնուցման բնիկը արդեն ուղղահայաց չէ, այլ հորիզոնական, որը ավելի կհեշտացնի եւ կգեղեցկացնի քեբլ մենեջմենտը։ Սալիկի լարման համար այստեղ պատասխանատու է երկֆազանի DigiPlus ASP թվային կարգավորիչը։ Նաև ուզում եմ նշել, որ մեր հեղուկովացման բլոկի վրա տեղակայված անցքերի շուրջը ոսկեգույն օղակները դրանք պարզապես դիզայնային լուծում չեն։ Դրանք հատուկ սենսոր տվիչներ են, որոնք արձագանքում են այն ժամանակ, երբ մեր հեղուկովացման համակարգում լինում են որոշ խնդիրներ եւ հեղուկը փորձում է ծորալ այդ անցքերից։ Այդ ժամանակ միանում է հատուկ պաշտպանողական ֆունկցիա, որը ձեզ տեղեկացնում է, որ ձեր հեղուկովացման համակարգը ամբողջական չէ եւ այն վերանայելու կարիք ունի։ Այնպես որ մեր հեղուկովացման բլոկը ոչ միայն գեղեցիկ է եւ էֆեկտիվ, այլ նաեւ ապահով։ Պրոցեսորը սնուցման համար պատասխանատու է 10 ֆազանի սնուցման շղթան, որը տեղակայված է բնականաբար պրոցեսորի սոկետի շուրջը։ Սալիկը բավականին հագեցած է LED լուսավորման համակարգերով։ Ավելի մանրամասն դուք արդեն տեսնում եք ձեր էկրաններին։ Կարծում եմ հիմա կասեք, այս ինչ ոսկեգույն գիծ է անցնում մեր մայրական սալիկի եզրերով։ Դա իրականում հատուկ պղնձյա շերտ է, որը սալիկին տալիս է ամրություն, ինչպես նաև ֆիլտրում բոլոր էլեկտրոազդանշանները։ Իսկ հիմա ամենահետաքրքիրը։ Այս մայրական սալիկի վրա 7700K i7 պրոցեսորը շատ հեշտությամբ հաջողվել է օվերկլոկանել մինչև 5300 MHz, եւ այս ամենը իհարկե մեր հեղուկովացման բլոկի շնորհիվ։ Էնպես որ պարոնայիք հանգիստ կարող ենք ասել, որ այս մայրական սալիկը ուղակի արվեստի գլուխ գործոց է, քանի որ Asus brand-ը իր բոլոր տեխնոլոգիական առավելությունները կենտրոնացրել է հենց այս մոդելի մեջ, ինչպես նաև հեղուկովացման բլոկը։
Դե ինչ այսօր այսքանը կապված Asus Maximus 9 Extreme այս հրաշագեղ պարզապես ֆանտաստիկ մայրական սալիկի մասին։ Ես ասեմ, որ արժեվում ունենալու ենք այս մայրական սալիկով ամբողջական համակարգչի կոմպլեկտավորում, որտեղ նաև որպես երկրորդ գլխավոր դետալ, այսինքն տեսակարդ հանդիսանալու է Asus GTX 1080 Ti Poseidon-ը, այնպես որ կոմպլեկտավորումը պարզապես հրաշալի է լինելու եւ շատ օրիգինալ, նույնիսկ ես կասեմ, այսպես բացառիկ կոմպլեկտավորում է լինելու։ Դե ինչ սպասում ձեր կարծիքներին, արտահայտեք ձեր կարծիքները կոմենտերում, լայքեր դրեք տեսա հոլովակի տակ, որպեսզի երավելի հաճախակի դուրս գան տեսա հոլովակներ մեր ալիքում, քանի որ ձեր արձագանքից է կախված այդ ամենը։ Իսկ ես մնում եմ միայն ասել, որ ես Արսեն եմ, ձեզ հետ էգոկոմ համակարգչային խանութ սրահը, եւ մի զրկեք ձեզ լավագույնից, մնացեք խաղաղությամբ։